off-season guest-ն է, այսինքն ոչ սեզոնային։ Մենք ունենք այսպես շատ հետաքրքիր բամբակյա թևեր, որոնք որ դուրս են գալիս, այսինքն կարելի է կրել ամռանը շատ հանգիստ։ 5-րդ կամ 6-րդ դասարանում ստեղծեցի իմ առաջին հագուստներս տատիկի զամբյուղի հին կտորներով մեր հարևանների համար։ Իմ ստեղծած հագուստները մի տեսակ սովորական ու առօրյական կրելի չէին։ Ու միշտ ես մտածում եմ, որ լավ, բա ով պիտի կրի։ Իմ հագուստ կրող մարդիկ այն մարդիկ են, ովքեր ուզում են լինել տարբերվող, ուզում են արտահայտել այդ գույները։ Մինչև 2018 թվականը բնակվում ենք Մոսկվայում, երբ բալիկս ծնվեց, մենք վերադարձանք Հայաստան, եւ այն կուտակված ամբողջ էներգիան, համագործակցությունների արդյունքը, ինչը որ ունեի, այդ մեծ բազան ամբողջացրեցի իմ ապրանքանիշի մեջ։ Հասկացա, որ բոլոր դեպքերում շուկան, որը որ կոչվում է նորաձևության եւ շատ մեծ եւ շատ անսահման շուկա է մեր երկրում, դեռևս ունի լցնելու շատ տեղեր եւ իմ կարծիքով պակասում են գույներ եւ ես մտածեցի, որ կարող եմ իմ գույներով լրացնել այդ բացը։ Զիան բրենդ ապրանքանիշը իմ եւ ամուսնուս տեսլականն է, համատեղ աշխատանքի արդյունք է։ Հումքը ներկրում ենք դրսից, որը լինում է 1 տոն, մնացած արդեն պատասխանատու աշխատանքը, ներկերը, սուբլիմացիոն պատկերները տեղադրելը կատարվում է մեր երկրում։ Ես գեղանկարիչ եմ իմ ստեղծագործություններից, հա։ Մի անգամ նայրան, որ նայում էր թերթում էր նկարներս, ինքը այդպես ասաց, գիտես ինչ, արի փորձենք շորի վրա։ Ոչ թե ընդհանուր նկարը, այլ իրան մասնատել տարբեր մասերի, մի 12 մոդել ստացել։ Ես դեմքերի էմոցիաները շատ եմ նկարում ու Նաիրան իր մոդելների միջոցով փոխանցել է այդ ամեն էմոցիան, որ հակնում է մարդը շորը, ոնց որ այդ դեմքի էմոցիայով շարժվի։ Այս վերջին դեմքերով հավաքածուն ներկայացված է մեր հայկական, մեր էմոցիաներին, մեր բնավորությանը շատ մոտ տակ գույներով, եւ կարծում եմ այդ պիսով մենք կարողանում ենք այսօր սոցիումի մեջ մի տեսակ այլայլված մարդուն վերել բալանսի հասցնել։ Ապրանքանիշը ներկայացված է նաև օնլայն հարթակներում։ Մենք նկատում ենք, որ պահանջարկը շատ է նաև դրսի հաճախորդների կողմից։ Գործունեության այս 4 տարիների ընթացքում արդեն մեզ հաստատուն ենք զգում եւ կարող ենք շատ հանգիստ հայկական արտադրանքը տանել արտերկիր եւ ներկայացնել արտասահմանցի պատվիրատուին։